Առողջապահության համաշխարհային կազմակերպությունը ունի իր ձևակերպումը առողջության, որ առողջությունը դա ինչ է։ Առողջությունը ֆիզիկական, հա, սոցիալական եւ հոգեվոր բավարար լինելն է, բարեկեցությունն է, այլ ոչ թե հիվանդությունների բացակայությունը։ Ֆիզիկականը պարզ է, սոցիալականը մենք շատ լավ գիտենք, որ սոցիալական գործոնները ինչպիսի ազդեցություն ունեն, թե դրական իմիջիալոց ասեմ, թե բացասական, մեծ մասով բացասական իհարկե, այլ որ շրջագայում ես Երևանի փողոցներով հիմա, դա բացասական է։ Այդ տրանսպորտային իրավիճակը դա բացասական ֆակտորն է սոցիալական, որը ազդում է մեր բոլորի, բայց երրորդի հոգեկան առողջության վրա։ Այսինքն նա ոչ թե մենակ կարող է բարձրացնի արյան ճնշումը մարդկանց մոտ, այլև առաջացնի հոգևոր որոշակի խնդիրներ, որոնք կապված են այս այդ երեք կոմպոնենտը իրար հետ աշխատելով թույլ են տալիս մեզ կամ ապրել երկար, կամ ապրել կարճ, բայց հարցը մենակ դա չի։ Ապրել երկար ինչ ձևով։ Որակը։ Ակտիվ ապրել, թե ոչ այնքան ակտիվ։ Այստեղ գալիս է երրորդ կամ մարդն է արդեն մասը իմ ասելիքի, դա հետևյալն է։ Մարդը ապրելուց պետք է ունենա մոտիվացիա։ Պետք է հետաքրքրություն ունենա Հանուն ինչի։ Հանուն ինչի, հանուն ինչի։ Դա էլ բաղկացած է երեք տեսակի խնդիրներով, որը ես հիմա կփորձեմ շարադրեմ։ Առաջինը, մարդը որ ծնվում է, թե իր բջիջներն են ունենում առաջադրանք, թե կյանքի ընթացքում քանի 100,000 անգամ պետք է կիսվեն, թե մարդն է ունենում իր առաջադրանքը։ Տեսեք, բանը Լեոնարդո դա Վինչին չէր կարող մահանար 58 տարեկանից վաղ ավելի, 58 տարեկանում, 58, որտեվ գործ ուներ անելու։ Որտեվ գործ ուներ անելու։ Սիքստինյան Մադոննայի հարցը կար, ուրեմն Մոնալիզայի հարցը կար, Քրիստոսի պատկերը կար եւ այլն։ Եւ ստեղ կարևորը որ այդ առաջադրանքը մարդու մեջ որ լինում է, դա անպայման գործի, որովհետեւ առանց առաջադրանքի մարդը 40 տարեկանից հետո կասի լավ, ես էլ առաջադրանք չունեմ։ Պարոն Էդեսյան, եկեք ես ձեզ ընդհատեմ, ինչու, որովհետեւ հարցեր են ծագում, որ հետո կամ ժամանակավրեպ կլինի, կամ ինձ մութ չեմ դիմանա, պիտի հարցնեմ։ Առաքելությունը բոլորը ունեն, շատ են եթերում ասել, որ մարդը պիտի գտնի իր առաքելությունը։ Ինչպես գտնել առաջադրանքը, ես որ ծնվում եմ, ինչ որ մեկը իմ մոտ դրել է այդ առաջադրանքը, որ ես էս բաները պիտի անեմ։ Առաջադրանք, առաքելություն, ասենք, ինչպես գտնենք մեր առաքելությունը կյանքում, մարդը ինչպես գտնի եւ որ տարիքում է դա գտնում։ Այ այդ անցնում ենք մյուս թեմային, որ երկարակեցության մեջ շատ կարևոր կապ ունի բացի ձեր ասած առաքելությունից, իմ ասածով առաջադրանքից, էմոցիոնալ կապը մարդկանց հետ։ Էմոցիոնալ կապը, մենք ձեզ հետ էմոցիոնալ կապ ունենք արդեն։ Մարդը էմոցիոնալ կապը իր ընտանիքի հետ է, իր երեխաների հետ է, իր սիրուհիների հետ է, իր չգիտեմ ում հետ, որի հետ ունի էմոցիոնալ կապ։ Այդ առանց այդ էմոցիոնալ կապի, նոր դուք մի քիչ առաջ ասացիք, որ առանց էմոցիոնալ կապի մարդը երկար չի ապրում։ Որպես օրենք, ես գիտեմ շատ տեղեր, դեպքեր, երբ որ մարդը չունի ոչ մեկը, եւ նա չի ապրում կատարելու իր առաջադրանքը, ավելի շուտ է գալիս իր ծերությունը, որովհետեւ ինքը էմոցիոնալ կապ չունի աշխարհի հետ։ Այսինքն մեկուսացումը բերում է անխուսափելիորեն վերջին։ Տեսեք, էմոցիոնալ կապ անպայման չի, որ լինի ֆիզիկական մարդուն։ Էմոցիոնալ կապը կարող է Աստծուն լինի, կարող է լինի իր հավատքին, կարող է լինի շատ բաների, կարող է լինի երաժշտությանը, բայց պիտի ունենա էմոցիոնալ կապ։ Առանց այդ էմոցիոնալ կապի, այդ դուք որ ասացիք մոտիվացիան մի քիչ թուլանում է։ Եվ մեկ էլ գիտեք ինչը կարևոր է, զայրույթը արտահայտելու հնարավորություն։ Մարդու առաքելությունը, առաջադրանքը կատարելու համար մարդը պիտի կարողանա իր զայրույթը արտահայտի։ Երբ որ զայրույթը չի արտահայտվում, ոնց որ ասում են ժողովուրդը մեջ է գցում, այդտեղ արդեն ռիսկային ֆակտոր է դա դառնում մարդու հետագա առողջ ապրելակերպի վրա։ Այս երեք բաները հիշենք սա, որ առաջադրանքը մարդը ծնվում առաջադրանքով, հենց այնպես չի ծնվում, որ մարդը առաջադրանքը իրականացնում է էմոցիոնալ կապերով եւ մարդը պետք է ունենա հնարավորություն լինի այնպիսին, որ կարողանա զայրույթ արտահայտի։ Պարոն Ազասյան, զայրույթ արտահայտի, թե ընդհանրապես էմոցիաները արտահայտի, որովհետև ներս գցել ասվածը, այդ որ ժողովուրդն է ասում, նաև կարող է ուրախությունը, ամեն դեպքում էմոցիաները արտահայտել, ոչ միայն զայրույթը, եւ այստեղ մի ոնց որ հակադրվեմ ձեզ, ինչ առումով։ Ես տեսել եմ, որ երկարակյաց մարդիկ 100-ից ավել մարդկանց հետ շատ իրենք սովորաբար հանդարտ, լավատես մարդիկ են լինում, բարի, տարողունակ, հանդուրժող մարդիկ են։ Արդյոք զայրացող, իմպուլսիվ մարդիկ նաև դրանով իրենց կյանքը չեն կրճատում, թե արտահայտվելով թեթևանում են։ Այստեղ հակասություն կա։ Պարզապես տարբեր մարդու հոգեբանական վիճակներ կան, տարբեր 4 տեսակի մարդ կա։ այդ ձեր ասածի պես, մեկը որ շատ հանգիստ է վերաբերում, մյուսը ավելի այսպես ռեակցիաներ է տալի ամեն ինչին, մյուսը վատատես է, մյուսը չտեսնված օպտիմիստ է, օրինակ հարցրեք ինձ, դուք օպտիմիստ եք, թե որին եք Դե թույլ չեք տվել գամ ձեր թեմային, ասել եք իմ մասին չի, բայց հաղորդումը ձեր մասին է։ Ես օպտիմիստ չեմ, միանգամից ասեմ։ Իրատես եք, բայց դուք ինձ վատատես էլ չեք։ Ես իրատես եմ եւ ամեն ինչի մեջ փորձում եմ հնարավորին չափով իրատես լինել։ Ես եթե թույլ տաք կասեմ, ես վատատես եմ։ Ես միշտ ամեն ինչ պլանավորելուց վատատեսական սցենարը ինձ համար որպես հիմք ընդունում եմ, հետո սկսում եմ ուրախանալ, երբ որ այդպես չի ստացվում։ Մարդկային հարաբերություններում։ Մենք իրար հետ նույն բանի վրա ենք։ Այդպես հարմար է ինձ, որովհետև գերադասելը չհիասթափվելը, քան թե լավատես լինել, ինչ որ ակնկալիքներ ունենալ, հետո հիասթափություն ապրել։ Ռեալ մարդիկ ավելի մոտ են պեսիմիզմին, քան թե օպտիմիզմին, ես կարամ տենց ասեմ։ Կյանքն էլ այնքան հիասքանչ չէ, բայց հաղորդումը պիտի դրական լինի։ Դուք ինչ կենսակերպով եք ապրում։ Ես Ինչու են մարդիկ ծերանում։ Ինչու են մարդիկ Ինչու են մարդիկ ծերանում։ Ինչու են դառնում երիտասարդը դառնում զառամյալ մարդ, չեմ ուզում ասեմ ծերուկ բառը, որտեվ չեմ սիրում ես այդ բառը։ Ծերուկը լավն է, ծերը։ Պարզապես, հա, պարզապես ինչու են մարդիկ ծերանում։ Ես այս հարցին մոտենալու եմ երկու կողմից։ Մեկը որպես արյունաբան, մարդ, որը զբաղվում է բջիջների թերապիայով, բուժման բանով, որը դա առնչվում է բջիջներին, եւ երկրորդը որպես առողջապահության կազմակերպիչ։ Առաջինից սկսենք։ Մարդիկ ծերանում են նրա այն պատճառով, որ բջիջները, որ մենք ունենք, բջիջները ամբողջ մեր կյանքում ապրում են, կենսագործում են, հետո իրենք էլ տարիքային բանն են անցնում եւ կանգնում են իրանց զարգացումը, եւ մյուս բջիջներն են սկսում զարգանալ։ Օրինակ, երբ որ դուք մատը կտրում եք, օրինակ, չէ, սկսում է լավանալ, այդ լավանալը ի՞նչ է։ Այն բջիջները, որոնք որ քնած էին, սկսում են զարգանալ, ավելանալ եւ դառնում են արդեն գործունյա բջիջներ։ Հիմա այստեղ խնդիրը կայանում է նրանում, որ այդ բջիջները, որը քիչ-քիչ տարիների ընթացքում ծերանում են, նրանք դառնում են արդեն ոչ ֆունկցիոնալ, ավելին նրանք վնասում են, նրանք արգելում են, չեն թողում այդ բջիջները, որ պիտի զարգանան, որ նրանք զարգանան, եւ հետեւաբար մարդը քիչ-քիչ մարդու մոտ ավելանում է այդ բջիջների քանակը, այսինքն այն բջիջները, որոնք որ արդեն իրանց ֆունկցիան կատարել են։ Անկենսունակ։ Այո, մարդը որ ծնվում է, բջիջներ ունեն համապատասխան բաժանվելու, կիսվելու, ավելի ճիշտ այսպես ասենք, հնարավորություն։ Դա անսպառ չէ այդ հնարավորությունը։ Որոշակի չափից հետո արդեն դադարում է եւ իրանք դառնում են ոչ ֆունկցիոնալ։ Հիմա ինչքան շատ մենք բաժանվող, կիսվող բջիջներ ունենք մեր օրգանիզմում, այնքան մենք ավելի երկար ենք ապրում եւ այնքան ժամանակ մենք կարողանում ենք գործունյա լինել։ Այն բջիջները, որոնք որ արդեն կորցրել են իրենց այդ հատկությունները, նրանք էլ ոչ մի ձևով չեն առնչվում մեզ հետ, բայց որոշակի առումով բացասական են ազդում բաժանվող, կիսվող բջիջների վրա։ Հետևաբար, մարդը իր կյանքում ունի արդեն չափագրված կիսվող բջիջների քանակ, որը որ դուք անցաք, վերջ։ Դա արդեն դա նշանակում է, որ դուք կարող եք փակեք դռները եւ գնաք։ Անխուսափելի է ծերությունը, հետևություն ձեր ասածից։ Այդ իհարկե, այդ իհարկե անպայման, բայց ստեղ կա մեկ ուրիշ բան։ Դա բիոլոգիական մոտեցումն է ծերությանը, ծերանալուն, որ պայքար է գնում ուրեմն հնացած, չբաժանվող, չկիսվող բջիջների, որոնք ավարտել են իրանց, այսպես ասենք, իրանց կենսագրությունն են ավարտել, իրանց, գիտեք ինչն են ավարտել, կյանքի առաջադրանքը։ Այդ բջիջները ունեն, մենք բոլորս ունենք առաջադրանք, հիմա կխոսեմ, բայց բջիջներն էլ ունեն առաջադրանք։ Այ երբ որ ինքը եկավ այդ վերջին, կանգնում ամեն ինչ։ Հետևաբար ստեղ խնդիր է ծագում, թե ինչպես անել, որ այդ պրոցեսը, ինչպես անել, որ մարդու մոտ բաժանվող բջիջների թիվը չպակասի, գոնե չավելանա, բայց չպակասի, եւ ինչպես անել, որ պահպանենք այդ բջիջների քանակը։ Դա բիոլոգիական ծերության բանն է, տեսությունն է, որը այսօր ընդունված է ամբողջ աշխարհում։ Եւ ասում են, որ ինչքան երկար դուք պահպանեցիք այդ բաժանվող բջիջները, այնքան երկար կապրեք։ Ոնց պահպանենք բաժանվող Այ հիմա գալիս ենք երկրորդին, արդեն դա որպես առողջապահության կազմակերպիչ։